բարելույս սիրելի քույրեր ու եղբայրներ մենք շարունակում ենք մաթեոս ավետարանը եւ շարունակում ենք երանելիները սիրելիներս եւ մաթեոս 5-րդ գլխի 4-րդ համարում մի շատ հետաքրքիր երանելի կա երկրորդ երանելին երանի սկավորներին որ նրան կմխիթարեն գիտես բնական մարդու համարան հասկանալի է սկավորներին որ նրան կմխիթարվեն։ Ու խնդրում եմ, որ սուփ հոգին մեզ ցույց տա, հարցուց սուր խոսքիդ մեջ՝ դու ի՞նչ նկատի ունես, որ սքիվը արցունքների մասին է խոսքը, որ քո կո կողմից կմխիթարվեն։ Գիտեք, սիրելիներ, այսօր շատ արցունքwidehatվում աշխարի վրա, շատ, շատ մարդիկ լացում են։ Օրինակ ես շատ եմ հանդիպել մարդկանց, որոնք որ լացում են, նեղված են, պատում են, չեն կարողam Հայաստանան ու ասում է, "Սիրելիս, ի՞նչ ա եղավ։ Իրան գլացում են՝ իրավորանքից, լացում են անտեսված լինելուց։ ը միթե այս արցունքների մասին ա խոսքը սիրելիներս։ Լացում են ինքնախղճaharությունից։ Սիրներ ինքնախղճaharությունը աստծուց եկած բարք եւ ճիդա ծշնամու wołքի է ինքնախղճահարությունը եւ ուշադրություն դարձրла աշխարում շատերը լացում են հենց դրա պատճառով ինչ հասկացան ինչ մերժեցին ինչ վիրավորեցին ինչ մենակ թողեցին եւ ինքնախղճահարունից լացում են գիտեք թանկագին իմ սիրելի իմ անգին ավելի տարեց մարտիկ աշխարում դու նկատում ես դա երբ որ մարթը մեծանում է կարծես ինչ-որ պահանջներ ալինում ախոր նրանք իմ երեխաներն են ես այդքան ելեմ պահել եմ կերացրել եմ իսկ հիմա իրանք ինձ մերժեցին ինձ մենակ թողեցին ինձ եւ դա ինքնախղճահարության լաց ես կարծում ես Լիլիս մտնում է ինքնախղճահարության լացը երանի սրտով, էսկավորների, երանի լացողներին։ Ես կարծում եմ ոչ լինիս, որովհետև Տեր Հիսուս Քրիստոսը երբեք ինքնախղճալության արցունքներ չի թափել։ Իրան ասացին՝ դու դև ես, դու բեղզեբուղով բռնված ես, բայց նա երբեք, երբեք երբ ու երբեք նրա աչկերից արցունքներ չի եկե ու խորმო չի բողոքի տես ի՞նչ արեցին ին, ինձ հետ ինձ այսպես անվանեցին սիրելի թանկագին հատկապես տարեց տատիկներ ու պապիկներ դուք մենակ չեք երբեք ու պէտք չի որ մենք արցունքներ ཐապենք մեր մենակ լինելու կամ չհասկացված լինելու համար իշեք սուրբ հոգին ձեր ներսում է։ Ես մի հատ շատ անուշ համար եմ ուզում կարթամ, եթե դու մի քիչ մենակ ես զգում, ես կարամ քեզ հասկանամ, սիրելի, զգուցե դու զավակներ ես մեծացրե, բայց հիմա ինչ որ տեղ զավակներդ բոլորը իրਾਂց գործերով են ու դու քեզ մի քիչ մենակ ես զգում։ Ու գիտես, ինչպես քիչտեմ ասում է։ Իմ կյանքում մի այդ էտա պա ա եղե, որ ես ինքս եմ ինձ մենակ զգացել, իսկապես մենակ եմ զգացել, բայց մի համառք աստու խոսքում, որ ինձ շատ مخիثارեց։ Գրված է երկրորդ Տիմոթեոս 4:16-րդ համարում։ Եկեք արագ բացենք երկրորդ Տիմոթեոս 4:16։ Գրված է 4:16-ում Բողոս Արաքյալն ագրվում գրումա ատյանում առաջի անգամ կանգնելis պատասխանելis ոչ ոք չկանգնեց իմ կողմը այլ ամենք ինձ թողեցին Ինչ է ասում ասումա ատյանում կանգնելis այն մարդիկ որ պետքա իմ կողքը կանգնեին այն մարդիկ որ խոստացել էին ոչ ոք չկանգնեց իմ կողքը այլ ո՞ մենը ինձ մենակ թողեցին հետո ասմա թողչը համարվիներ անց ողոստնասումա թողտերը ներին նրանց իսկ 4:17-ում իսկ տերը ինձ ո՞ մտ կանգնեց սիրելիս եթե դու մտածում ես դու մենակ ես պետք չի արցունքներ ինքնախղճaharության դու մենակ ես տերը քեզ հետ ա դերը բողոսնացམ་ ինձ մոտ կանեց եւ զորացրեց ինձ որ ինձանով քարոզչությունը հաստատվի Գիտեք, իմ կյանքի տարիներում, երբ որ ես մի անգամ իսկապես ինձ մենակ էի զգում, սուր հոգին ես համար ինձ ցույց տվեց ու դուք չեք պատկերացնի ինչքան արցունքներ, արցունքներ ոչ թե դե ինքնախղճառությանal շնորհակալություն, շնորհակալ եմ դեր, որ դու ինձ երբեք մենակ չես թողնում։ Թանկագին, սիրելի, քույրս ու եղբայրս, պետք չեն արցունքներ ինքնախղճaharության մի օրինակ եល ասեմ որ հիշում եմ ռաֆայել գրիգորյաններ պատմում ասում է մի անգամ Եկի գեցում մի քույրիկ եկավ ինձ մոտ։ Ոհ, չի լացում, ոհ, չի լացում, ոհ, չի լացում, ասում քույրիկ ջան, հանգստացի, ի՞նչ ապաթալ, պատմի ինձ ի՞նչ է եղել։ Այս հարևանսին կյանքը կերավ։ Ես լվացքս փռում եմ, ինքը լվացքը փռում է իրա, իրա լվացքի ջուրը գանիса իմ լվացքի վրա, ես բարկանում եմ, ինքը ինա դույա անում էt ամենը, ինքը ինձի չգիտեմ ի՞նչ անում, հալացում ասած, ես լվացքով, ու Ռաֆայելն ասում է, ես լսեցի, լսեցի, լսեցի Ու հետ մի հարց տվեցի Խուրիկ ջան մի բան հարցնեմ Ոսմա, Ասա Ռաֆայել ղպայր, ասմա, իսկ եղե լա որ արևանը քո երեսին թքի օրինակ։ Կներեք էլի որ այսպես պատում եմ։ Ոս տիկին Ոսմա, ինչ ես խոսում Ռաֆայել ղպայր, այդտեր պակաս մնաց է իմ արևանը իմ երեսին թքեր։ Իսկ Ռաֆայել ղպայնասմա, իսկ դե սիրելիս Մեսթեր Հիսուս Քրիստոսի երեսին թքեցին եւ նրան ապտակեցին եւ նրան ապտակում էին ու ծաղր էին անում ասում էին գուշակի թե ով է քեզ ապտակում եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսը լուր մակի նման իր べるանը չբացավ որբիսի հակառակվի այդ մարդկանց ահա ինչպիսին էր մեր Տեր Հիսուս Քրիստոսը եւ գիտեք սելներս մենք ինչեոր մեր օրինակը տեր Հիսուս Քրիստոսնա։ Եվ գիտեմ, որ դժվար է, դա հեշտ չի։ Դու կարաս ասես, Ժուան, իսկ հեշտ է դա, եթե քո երեսին թքեն կամ հարվածեն, իհարկե ոչ սիրելիներես։ Բայց եթե նա մեր օրինակնա եւ մեր կյանքում լինում են պահեր ու բaragաներ, men կարող են գալ մեր ծիրոճ առաջ, խոնարվելու ասել։ Գիտես դեր, ինչ որ մարդկային ձևով ան հնարա քո սուրբ օքով հնարավորա որ ես ես խաչիմի մասն եկ տանեմ սիրելիներս ամեն եւ հիմա եկեք վերադառնանք երանի լացողներին երանի սկավորներին ինչպիսի լացի մասիննա խոսքը սիրելիներս ես կարծում եմ որ առաչինը որ մենք պետքա լաց լինենք դա այն մեխքնա որի համար մենք պետքա լաց լինենք տեսնելով մեր մեջ Եվ գիտեք, մեղքի հածկացողությունը, ինչքան դու հոգևոր աճ ես, այնքան քո կյանքում կփոխվի։ Այն երբ որ դու հոգևոր դեր մանուկ ես, քո համար մեղքը դա մարտսpanել նա գողություն անել, նա շնություն անել նա։ Դա իա քո համար մեղքը։ Հետո դու հոգևորս սկսում ես աճել մի քիչ, քո համար դառնում է մեղքը գույցը, սովորույթները, ծխելը, խմելը այլ սովորութներ հետո դու ավելի ես հոգով աճում ու քո համար մեղ կդառնում ա օրինակ գեղտոտ մտքերը կամ փողಾಸություն արմատը որ քո համար ամենակարևորը է դա փող հասնելը հետո դու մի քիչ ես աճում հոգով ու քո համար մեղ կդառնում ա ամեն բան ինչ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսին նման չի խոսքը, որ Հիսուս Քրիստոսին նման չի, միտքը, որ Հիսուս Քրիստոսը երբեք չեր մտածի, վերաբերմունքը, որ Հիսուս Քրիստոսը երբեք չեր անի։ Գիտեք, ես վերջերս մի բան ըղավ եմ կյանքում, նստած եմ Սեգանի շուրջ, ու գիտեք, պարզապես մի բան պատահեց, իհարկե կարող բոլոր փակագծերը բացելու պետք է չի ցինելին երես։ Ու ես կարծես իմ Ներսից բարեր դուրս չէ կան։ Ներսից կարծես Ներսիցը ծիծաղացի։ Հետո երեկոյան երբ որ եկա, ապարկեցի։ Եսս զգացի, որ դա աստուծ չէր։ Կարծես է ծիծաղ է, ինչ որ մի ծաղրի նման էր մեկին։ Գիտես, ոչ ոք ոչինչ չլսեց։ Ոչ ոք ոչինչ, ոչ ոչ բայց իմ ներսը, ու ներսի տերը, որ Հիսուս Քրիստոսն է։ ՈւԵս encore nous mettiassez, я խնդրում եմ ներիր ինձ։ Ես չեի ուզում, բայց མ་քրի ինձ անից, ամեն բան, ամեն շարժռիթ, ամեն բան, գիտես, իենես մենք կարող ենք սխալվել, մենք կարող ենք գայթակղվել, մենք կարող ենք գայթակղությունները հերոջի, բայց մենք չպետք է թույլ տանք, որ արեգակը մայր մտնի էդ գայթակղության վրա ու երբ որ Երանի սկավորներին սկավորը նայա, որ տեսնելով իր էույցյան, բնության, մտքի շարժերի թիմիջ մեղքը նա գնումա տiroջ առաջ ոսմաներին ինձ ու իր արցունքը գնումա տերներին ինձ ես չգիտեմ, ես չեմ ուզում, բայց մաքրիր ինձ եւ արցունքա թափում երբ որ տեսնումա որ Ինքն էնքան հերոյա իր թանկագին փրկչի, էույցունից ու բնությունից իր լիներս եւ արցունքա thapi, որպիսի կամած կամած նմանվի իր սքանչելի տիրոջը։ Սա առաջինն էր, որ Երանի նրանց, որոնք որ արցունք են thapi, նրանքը مخիթարվում են, եւ مخիթարությունն էլ նոմագիծես ոնց դուստրս։ Ուրախ եմ, որ դու տեսար։ Դու ազատ ես։ Դու مخիթարվում ես, նորակալ եմ, այդ բերը չես կրում քո վրա, չես տանում քո հետ, այլ դու ազատ ես, դու مخիթարված ես։ Առաջինը դա եւ երկրորդը սիրելիներ։ Ավելի մի ուրիշ կետա Երանի սկավուրներին, որ նրանք կմխիթարվեն։ Ուկաս վետարանուն 19-րդ գլխի 41-րդ համարում ես արակ բացեն Ուկաս 19 41 Տեր Հիսուսը մի անգամ լացալին ում Աստվածաշնչում եւ գրվածա եւ որ մտեցավ Տեր Հիսուսը տեսավ քաղաքը լացեց նրա վրա Եվ ասաց. Եթե դու իմանայր գոնե, այսօրվա օրը քո խաղաղության մասին, բայց իմացած կվեցավ քո աչկերիցը։ Տեր Հիսուսը իրենəs երբեք արժունք չի ཐապել, եւ ոչ մի բանի համար նա մեղք չի ունեցել, նրա ցավը եղելա հոգիները, հոգիների կորուստը։ Եվ նայում է Երուսաղեմին, եւ տեսնում է մարդկանց վիճակը, մարդկանց հոգու վիճակը, ու դեռ քույր են ու խուլ են, ու իր հոգին շաչում է։ Աх, Երուսաղեմ, եթե դու իմանայի՛ր, եթե դու իմանայի՛ր, իմ այս սովը համար, որ խաղցան իշխանը, բարի լուրով եկելա քո մոտ, ու բաց էիր քո սիրտը, ահ, եթե ընդունեիր։ Եվ երկրորդ, սիրելիներս, մեր կարևորագույն արցունքները դրանք պետք է լինեն կորսվող հոգիների համար, քո հազատների համար, քո երեխաների համար։ Եվ ընդհանրապես մարդկանց համար, ով աԵղել է Հիսուս Քրիստոսի խորը ցավը, խոր արցունքը։ Եվ Ղուկաս 23:28-րդ համարում Երբոր որ 23 28, երբոր գրվածա 27-րդ համարից շատ ժողովուրդ գնում էր նրա յետևից, կանա էk, որ կոծ ու սուք էին անում նրա վրա, երբ որ Քրիստոսին տանում են խաչելության, մարտիկ լացում են, գարձ է խղճում են, ինչի են տանում Քրիստոսին խաչելու նայ գور ինքը երբ է երբ է ամենա մեծ նեղությունները անցնելով երբ է ինքը իր ամար չի լացել ու շուրը գալի Հիսուսն ասում ա նրանց դարցավ նրանց եւ ասաց Երուսաղեմի աղջիկներ լաց մի լինեք ինձ վրա այ լացեք ձեր վրա ձեր Որդի կանց վրա եւ ի՞նչ ասում լացեք Երուսաղեմի աղջիկեր քո երեքի համար լաց հիմա ես քեզ ուզում եմ հարց տամ իրենիս արցոկ կան մարդիկ, մեր ընտանիքներում, մեր زابակները, մեր ամուսինները, մեր կանայք, մեր <th>որնիկները, արցոկ նրանք փրկված են։ Դու գիտես հոգով արցոկ նրանք փրկված են։ Գիտես իրենց, եթե ոչ, ապա որտեղ են քո արցունքները, որտեղ են իմ արցունքները, որտեղ է այն որով այնի ցավը, որ, որ մենք պետքա գնանք դիրուջ առաջ ու 기շեր ու ցերեք արտասուք thapiենք չփրկվածների համար գիտես որ դու կանչված ես նրանց համառձունք thapiելու 기շեր ու ցերեք դու կանչված ես իրենիս արտասուք thapiելու հիշում եմ տարիներ առաջ երբ որ մենք արգենտինայում էին գտնվում ինքս ուրը ստարավ ինչ մի մեծ մեծ ասած տիրոջը նվիրյալ ծառայողի մոտ արգենտինացի անակոնդիան եւ գիտեք ես երբ որ ես խոսքը պատրաստվում ե այս սուր փոքին հիշացնում է քաղցրասուր փոքին որ մեր հոգու բաշարից առնումա ճշմարիտ է խոսքերը, այն հիշողությունները, սուրբ հոգին է հիշածնողը իր լիներս, հին ու նոր غانձերը հանում։ Եվ էտ ծառան, աստծո ծառան անակոնդիան, ինձ մի շատ անուշ բան ասաց, որը գրված է Եբրայացիների 4-րդ 7-րդ գլխի մեջ։ Ասաց. «Ուզում ես, որ փոփոխություն գա քո ընտանիքում» uzumes <laughs> vor phophkhutyun ga kozavagneri kyankum uzumes vor chphrkvastnere phrkven uzumes vor mi ban phokhvi yete tu uzumes karthay ebraatsineri 4 7 hamare ebraatsineri gnerek shat nerogutyun 5-erdt galki 7-erdt hamare 5-erdt galki 7-erdt hamare vor tegh grvatsa նա որ իր մարմնի օրերում է եւ այդ նան դեր հիսուս քրիստոսն է նա որ իր մարմնի օրերում աղօթք աղաչանք սաստիկ աղակով եւ արտասուքով մատուցանում է նրան որ կարող է ազատել նրան մահից Եկի ձեք ինչա նշանակում Տեր Հիսուս ասումա, որ իր մարմնի օրերում ինչպես մեր Տերը այնպես նրա цаրաները, նրա աշակերտները, մենք, որ մեր մարմի, մարմնի մարմնի օրերում աղոտք, աղաչանք, սաստիկ աղաղակ, արտասուկ մատուցանում ենք մեր հոգը, որ կարող է ազատել մեր ворթիներին հավիտենական մահից, մեր հարազատներին, հավիտենական մահից եւ անակոնդիան ինձ ասում էր՝ աղօտք եւ արցունք։ Աղօտք եւ արցունք, ասում էր Շյուզան, ուզում ես փոփխություն։ Աղօտք եւ արցունք։ Եվ գիտեք seller-ը Իսկապես աղուտքը արտասուքը, wołովայնի ցավը դա գործումա, դա լսելի է։ Չգիտեմ հոգևոր աշխտում ինչ էր կատարվում, բայց իսկապես փոփխություն ա գալի, իսկապես հաղթանակա գալի։ Եվ գիտեք, սյելներ, ուսումնասիրելով մեքանի Աստծո цаրաների ցանկը, ես ուզում եմ մի քանի համարներ կարդալ։ Աստվածաշնչից եւ հետո այդ цаրաների գրված խոսքերից Առաջինը կարթան Երեմիա 9:1 Երեմիա 9:1 Երեմիան տեսնելով Աստոժ ժող, Ժողովրդի կորուստը տեսնելով Աստոժ Ժողովրդի անկած վիճակը Երեմիան լացալինում Երեմիա 9:1 Երանի թե գլուխը ջուր լիներ եւ աչկերս արտասուքի աղբյուր եւ ես լաց կլինեի ծերեկ եւ գիշեր իմ յժողովրդի աղճկա սփանվածների վրա Երեմիան ասումա ես լաց կլինեի ահա գտուրածա ահ իմ յժողովրդի աղճիկը սփանվածա Եվ գիտեք, այդպես չի հիմա սիրելիներս։ Բացացրեք ձեր աչքերը։ Եվ նայեք, ինչքան սփռված մարդ կան ձեր շուշ բոլորը։ Մարդիկ, որոնք չեն ճանաչում Հիսուս Քրիստոսին։ Մարդիկ, որոնք դա, դարձն են մersiց։ Մարդիկ, որոնք falso pes goyatevumen, սիրելիներս։ Նա ոչ են ապրում, նա ոչ է գոյատևում։ Իսկ որտեղ է մեր արցունքները։ Եթե դու պատի կես շուրջն ասիր, նայր քո <th>որնիկներին, նայր քո զավակներին։ Եթե դու ապապի կես նայր քո զավակներին, չեվ որ այսօր Աստված մեզանից է պահանջում, մեր արցունքները շատ կարևոր են, սիրելիներս։ Երեմիա 14:17, 18։ 14 17 18 Թող իմ աչքերը դիշերու ծերեք անդաթա արարտասուք thapiեն որովհետև մեծ կոտորածով հարվածվել է իմ ժողովրդի՝ քույս աղջիկը մի խիստ ցավալի հարվածով եթե dashed նեմ դուրս գալի հասրով ահա սովից ցուլացածներ իսկապես իրերիներես եւ այդպես է նաե այդ մեր իականության մեջ ահա սովից ցուլացածներ ահա սրով սփանվածներ ահա հոգեվոր քույրեր ու խուլեր ահա մարդիկ որոնք դες ավտոմատ ապրում են այս կյանքում, բայց նայեմ այս կյանք չի կար նրանց մեջ եւ բավականա մի փոքր բան, որ իրանց քցի դեպրեսիաների անդունդը, որ իրանց կոտորի, որ իրանց տանի սիրելիներս։ Ինչի, որովհետեւ կյանքի հոգին չի գործում նրանց մեջ։ Երանի սխավորներին, որոնք սուկ կբռնեն, դիշեր ու ցերեք սպառվածների համար մոլորվածների համար սովից թուլացածների համար կարթա ինչ ասում սովից թուլացած են չե որ մարդ ոչ միայն հացով կապրի այլ աստծո բերանից դուրս եկած կենթանի խոսկով եւ մարդը որը հոգի առաջինը աստծո խոսքով ապրելու կարիք ունի աստված կար հոգով միայն մարդուն ապրեցնի իրենին ես տեսեք ինչ ա գրում Երեմիա ողբեր 2-րդ գլուխ 18-19-րդ համարում Նրանց սիրտը աղաղակեց դեպի Տերը, ով Սիոնի աղջկա պարիզբ, գետիպես արտասուկ, թափիր ցերեկ ու գիշեր, քեզ դաթար մի տար, աչքիտ բիբը թող չհանգստանա, վեր կաց աղաղակիր գիշերովը։ Պահերի սկզբումս սիրտը ջրիպես թափիր ծիրոջ երեսի առաջին դեպի նրան բարձրացրու зерքերդ քո երեխաների հոգիների համար որոնք սովից նվաղում են բոլոր փողոցների գլխին ասما բարձրացրու քո зерքերդ արտասուք թափիր քո երեխաների հոգիների համար որոնք սովից նվաղում են։ Զելիներ, եթե դու ուզում ես լավագույն տատիկը դառնալ, լավագույն պապիկը դառնալ, լավագույն մայրը ու հայրը դառնալ, գիտես, իրաց ֆիզիկական կերակուրներով չի, որ մենք թխենք ու պատրաստենք ու կերակրենք, մենք ենք կանչված ਔցունք թափելով պատրաստելու այն ճանապարհը, որ մեր զավակները, մեր thorns-իկները ընդունեն իր anthrac հոգիների մեջ Տեր Հիսուս Քրիստոսին եւ հավիտենական փրկություն ունենան, եւ ոչ թե կորուսի դերիներս, ասումա բարձրացրու քո церկերդ, Երեմիա 2:19, քո երեխաների հոգիների համար, որոնք սովից նվաղում են դեսնում ես ինչ ասում գուցե քո զավակները այսօր դու նայում ես իրան κούշտ են ֆիզիկական κούշտ են բայց հոգուսով կա իրեներես եւ եթե դու այսօր գասքո ծունկերի վրա ու արցունք թափես գուցե դու պատուղը չտեսնես գիտե սիրելիս ին պապիկը մահացել է եւ որ ինք ես մի տարեկան եմ եղը գներեք սիրելիս բաց ինքը արցունքwidehat փե իրա թորնիկների համար ու իրա զավակների համար եւ միայն 30 տարի հետո աստված իրա թորնիկներից առաջինը գտավ ինձ եւ береж դեպի ճշմարտության գիտությունը եւ իմ papik-ը ուղիշ թորնիկներել ունի եւ մենք պետքա աղոթենք բոլորի համար արցունքով դեսելներ Աս սոհիկինա շարժվողը, Աստված ստեղծումը պայմաններ, մենք չգիտենք ինչպես։ Մեզանից հասնում է աղոտկ եւ արցունք, ինչպես անակոնդիաներ ասում, աղոտկ եւ արցունք։ Սագմոսերքուն, սագմոս 119 136-ում ասում է, ջրի առուներն վայր գալիս իմա ճկերիցը։ ջրի առունես Իսկ որոշ սիրելիներ, Աստո, ծառաներ, Աստուն նվիրվյալ Մարտիկ, ինչպիսին եղել են Դեյվին Լիվինգստոնը, ես ուսումնասիրել եմ իրंचं բակմությունը, իրंचं կյանքը։ Նա արցունքն աչկերին աղաղակում էր։ Տեր, երբ կբժշկես քո ժողովրդի վերքերը։ Ջոն Վելշը միշերներով թրճում էր իր բարձը աղօթելով ու լացելով չփրկվածների համար։ Անդրյ բոնարը քայլում էր สก็อตแลนด์ի փողոցներով, արցունքները աղաղակեն, աչկերին աղաղակում էր։ Տեր, նրան կորչում են, նրան կորչում են Տեր։ Որմի նրանց եւ հավատա այսպիսի ցարաների արցունքների ու աղօթքների շնորհիվ էր, որ արդմություն էր բռնկվում երկրում։ John Knox-ը, որը երբեք չեր աղութում Աստծուց, դուր ինձ հաջողություն, նա վերցրել էր Ծննդոց 30-րդ գլխի առաջի համառը, որտեղ Ռակելա աղութում է, ինձ ворթիներ՝ դուր, եթե ոչ կմեռնեմ, եւ John Knox-ը այս համառով աղութում էր դեպի Աստված ու ասում էր հայր ինձ worthiner դուր ինձ worthiner դուր եթե ոչ կմեռնեմ ջոնսեն Էդվարդ sincher հետաքրքրում ոչ անուն ոչ հեղինակություն ոչ ֆինանսներ ն ամերնող հոգիների համար ծնկերի վրա կարչում էր շնորհած գահից ու արերսում էր դուր հայր նրանց փրկությունը դուր հայր նրանց փրկությունը մինչեվ որ սու փոքին հังչեց Եվ արտնությունը բռնկվեց երկրում։ Սիրելիներ Երանի սակավուրներին, որոնք կմխիթարվեն։ Ահա թե ինչպեսի սուքի ու արտասուքի մասին է խոսում Երանելության, Երանիների գրքի մեջ։ Սիրներ։ Եկեք միասին աղոթենք տանկագին հայր մեն գալիս ենք շնորհածդ գահի առաջ ներիր մեสเตอร์ մեր առանձն별 վիճակը մեր անսրտացավ վիճակը խնդրում եմ ներիր մես խնդրում եմ տեր օգնիր որ մենք հասկանանք հասկանանք որ մեր ցավակներին ու մեր թորնիկներին ու մեր ծորնիկներին ոչ թե մարմնի հացը պետք, այլ հոգու հաց։ Տերոքնիր մեզ, որ մեկ լինենք այն մարդիկ, որ պատրաստ են ճանապարը իրենց ցավակների, իրենց թորնիկների ու ոչ միայն նրանց, այլ շատ-շատերի համար։ Խնդրում եմ դին մեր որովայնի մեջ այս սրտացավությունը որ պիսի մենք դիշեր ու ցերեք արցունք թափեն քոսվողների համար մոլորվածների համար սրովընկածների համար սովից նվահածների համար հտրում եմ հայր ու եթե մեր աչքերը նույնիսկ անգամ չտեսնեն իրਾਂց ֆրկությունը իրਾਂց հոգիների դարձ գալը երդու հետևողական քո աչքերով սու փոկոմիջացով հետևես մինչև այն բռվոր օրը, որ, որ իրանք բացեն իրանց հոգին ընդունելու քես։ շնորհակալ են քեզանից հայր։ թանկագին հայր, շնորհակալ ենք։ շնորհակալ ենք քեզանից։ աղոթում եմ, որ դու օգնես մեզ ամեն քիս Օգնե՛ստ Ձեր սրտաճավություն դենս մեរ, մեջ։ Մեստեր Հիսուս Քրիստոսի անունով աղոթեցինք, եւ մենք ես փառք ենք տալի հայր, ողորաշալի, ཐանկագին, խոսքի համար ու ներկայության համար մեր հոգիներում։ Հիսուս Քրիստոսի անունով աղոթեցինք եւ բոլորəs ասում ենք. Ամեն։